Հարաձես հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայ-ադրբեջանական սահմանին մայիսի 12-ին և 13-ին իրականացված սադրանքներից հետո ստեղծված իրադրության մեջ առավոտվա դրությամբ փոփոխություններ չեն արձանագրվել։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Իրադրությունը համեմատաբար հանգիստ է, հայկական զինված ուժերի ստորաբաժանումները կանխում են Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործած ադրբեջանցի զինվորականների թիկունքային ապահովման փորձերը։ Թե Սյունիքի և թե Գեղարքունիքի մարզերի ամբողջ բնակագծերով իրադրությունը լիարժեք վերահսկվում է հայկական զինված ուժերի կողմից։ Նախատեսվում է, որ ստեղծված իրադրության լիարժեք հանգուցալուծման շուրջ բանակցությունները կշարունակվեն վաղը մայիսի 19-ին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կարևորելով խնդրի խաղաղ կարգավորման անհրաժեշտությունը, միևնույն ժամանակ պատրաստ է իրադարձությունների ցանկացած զարգացման և շեշտում է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների հանդեպ ոտնձգությունները բացարձակ անընդունելի են։ Ադրբեջանցի զինվորականները պարտավոր են առանց նախապայմանների լքել Հայաստանի Հանրապետության տարածքը և հետայսու ձեռնպահ մնալ նմանատիպ սադրանքներից։ Կառավարության պաշտոնական կայքը տեղեկացնում է, որ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանի հետ վերջինիս նախաձեռնությամբ։ Նրանք անդրադարձել են հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակին։ Ամերիկյան կողմն անընդունելի և սադրիչ է համարել Հայաստանի սահմանից ներս ադրբեջանական ուժերի իրականացրած գործողությունները և տեղեկացրել, որ Միացյալ Նահանգների դիրքորոշումը ներկայացվելու է նաև ադրբեջանական ղեկավարությանը, պահանջով դուրս բերել իրենց ուժերը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Սալիվանը բարձր է գնահատել տվյալ իրավիճակում հայկական կողմի ցուցաբերած զսպվածությունը և հարցերը ոչ թե ռազմական, այլ դիվանագիտական ճանապարհով լուծելու քայլերը, հաղորդում են Հայաստանի կառավարությունից։ Ամերիկյան կողմն իր մտահոգությունն է հայտնել նաև Ադրբեջանում պահվող հայ գերիների առնչությամբ և ընդգծել նրանց վերադարձի ապահովման կարևորությունը։ Իր հերթին Սպիտակ տունը հաղորդագրություն է տարածել, որտեղ ասվում է, որ Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանն առանձնազրույցներ է ունեցել Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, կոչանելով սահմանների դեմարկացիայի վերաբերյալ բանակցություններ անցկացնել։ Սալիվանը վերահաստատել է Միացյալ Նահանգների հանձնառությունը Հարավային Կովկասում հաստատելու խաղաղություն, անվտանգություն ու բարօրություն։ Նա մտահոգություն է հայտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև լարվածության վերջին դեպքի առիթով և շեշտել, որ ռազմական տեղաշարժերը չդեմարկացված սահմանների մոտ անպատասխանատու և սադրիչ քայլեր են, ասվում է Սպիտակ տան հայտարարության մեջ։ Նա վերահաստատել է Միացյալ Նահանգների հանձնառությունը հասնելու տարածաշրջանային հաշտեցման, ինչպես երկկողմ հարաբերությունների միջոցով, այնպես էլ որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր։ Ռուսաստանն աջակցություն կցուցաբերի Հայաստանին և Ադրբեջանին սահմանային լարվածությունը կարգավորելու հարցում, եթե երկու պետություններից էլ ստանա այդպիսի խնդրանք։ ՏԱՍՍ-ի հաղորդմամբ այս մասին լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Դա նորմալ իրավիճակ է, երբ նման իրադրությունում կողմերը դիմում են մեզ օգնության, աջակցության, միջնորդության համար, առավել ևս, որ մենք փորձ ունենք նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարությունները մշակելու համատեքստում։ Ուստի, եթե այդպիսի դիմում ստանանք բոլոր մասնակիցներից, այլ ոչ թե միայն մեկի կողմից, ես նկատի ունեմ Ադրբեջանից և Հայաստանից, այդ ժամանակ մենք պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել, ինչպես կարող ենք, ասել է նա։ Հայաստանի սահմանին ստեղծված լարվածության հարցում որքանով Հայաստանին կարող են օգնել կամ խանգարել հարևանների ու խոշոր խաղացողների դիրքորոշումները, այս մասին գործընկերներս քննարկում են ունեցել հեռանկարի տաղավարում, ներկայացնում ենք հատված զրույցից։ Ամբողջությամբ այն հասանելի է shantnews.am կայքում։ Հնարավոր է արդյոք դուք սկսեցիք դրա մասին խոսել, որ դա կլինի ինչ-որ առևտրի ձև, մենք կգնանք Սև լճից, բայց դուք էլ, ասենք, Միջանցքի հարցը արագացրեք։ Իրականում Ադրբեջանական Հանրապետությունն նաև գիտակցելով և Հայաստանի ներքաղաքական իրավիճակը և պատերազմից սկսված իրավիճակը առավելագույն ճնշում է փորձում գործադրել Հայաստանի վրա բոլոր ոլորտներում և ստանալ, նորից ասեմ, այն, ինչ կարող է ներկա փուլում, քանի որ գիտակցում է և ցանկացած ելքի դեպքում ընտրություններից հետո իրավիճակը փոխվելու, թեկուզ բանակցային գործընթացում և այլն, նույնիսկ այդ Զանգեզուրի Միջանցքի հետ կապված ադրբեջանական այս մեծ ջանքերը նաև ավելի շատ կարևորություն են սկսում ձեռք բերել Ադրբեջանի համար։ Նախ դա փորձում են ապահովել կապ Թուրքիայի հետ, նաև այստեղ փորձում են Էրդողանի որոշակի շանսերը, այսինքն այդ իր մատուցած ճակերտավոր ծառայությունների համար պետք է փոխհատուցություն տան այս Զանգեզուրի Միջանցքով թեկուզ։ Որտեղ դա Թուրքիային է առաջին տուրքիստական խոշոր այդ քաղաքականությունը կամ քարտեզները բազմիցս շրջանառվում են սոցիալական ցանցերում, այսինքն սա մեծ ինչ-որ քաղաքականության մաս է, որը Ադրբեջանական Հանրապետությունն նաև շարունակում է հենց Թուրքիայի դրդմամբ և օժանդակությամբ, ինչը նաև տարածաշրջանային առումով չեմ կարծում,
որ մեր հարևան Իրանին կամ Ռուսաստանին այդքան էլ ձեռնտու է, այսինքն ներկա փուլում մենք պետք է առավելագույն ջանքերը գործադրենք, որևէ սադրիչ քայլ թույլ չտալու, նույնիսկ կարելի է հարևան պետություններին կամ մեր գործընկերներին, դաշնակիցներին ապացուցելու, որ մենք էլ ունակ ենք սահմանը պահելու, ընդամենը 250 զինվորականի մասին է խոսքը գնում, եթե չեմ սխալվում։ Այսինքն ներկայապահին Հայաստանը ունի նաև իմիջային խնդիր այս հարցը լուծելու, թեկուզ հապկի միջամտությամբ կամ առանց հապկի միջամտության։ Միջանցքի մասին, հա, նոյեմբերի 10-ի փաստաթղթում հատուկ ասված է ուրեմն Նախիջևանից, Ադրբեջանից Նախիջևան ապաշրջափակման մասին եւ ընդհանրապես բոլոր ճանապարհների ապաշրջափակման մասին։ Ապաշրջափակման տակ Ադրբեջանը հասկանում է մի բան, Հայաստանը հասկանում է մեկ այլ բան, Իրանը, Ադրբեջանն ու Թուրքիան հասկանում են մեկ այլ բան, Իրանը հասկանում է երրորդ բանը, Ռուսաստանը չորրորդ բանը։ Այդպես է։ Իրականում մենք իհարկե դեմ չենք եւ չենք կարող դեմ լինել ճանապարհների ապաշրջափակման, քանի որ ինքներս են 25 տարի շարունակ մեղադրել հակառակ կողմին, որ մեզ շրջափակման մեջ են պահում։ Բնական է մենք այդ process-ին դեմ լինել չենք կարող, բայց դա չի նշանակում, որ բառացիորեն պետք է հասկանալ Նախիջևան Ադրբեջանի հետ կապ ունենալու հնարավորություն, որ դա պետք է լինի ուղիղ ճանապարհ, որը պետք է վերահսկի Ադրբեջանը։ Ի վերջո, խորհրդային տարիներին բեռնափոխադրման զգալի մասը իրականացվում էր Ղազախի այդ հատվածի ճանապարհով։ Տեսականորեն Ադրբեջանը կարող է հնարավորություն կապ ստանալ բեռներ փոխադրելու Նախիջևան հենց այդ ճանապարհի խորհրդային երկաթուղով, այսպես ասած։ Շատ բան չի կորցնի Ադրբեջանը, եթե խոսքը իսկապես ապրանքներ փոխադրելու մասին է, եթե համաձայնվի օգտագործել այդ ճանապարհը, բայց պարզ է, որ Ադրբեջանի նպատակը բոլորովին այլ բան է։ Տեսեք, Լավրովը Բաքվում իհարկե չէր խոսում որևէ միջանցքի մասին, նա խոսում էր տրանսպորտային հանգույցի անհրաժեշտության մասին, ինչը բոլորովին չի հակասում մեր պատկերացմանը, մեր մոտեցումներին։ Դրանից մեկ օր առաջ Իլհամ Ալիևը Նախիջևանում խոսում էր միջանցքի մասին, որը պետք է միավորի, այսպես ասած, մայրցամաքային Ադրբեջանը կղզիացած Նախիջևանի հետ, ադրբեջանական պատմական Զանգեզուր նահանգի տարածքով։ Դա բոլորովին այլ բան է եւ ոչ միայն երրակող համաձայնագրի մեջ դրա մասին խոսք անգամ լինել չէր կարող։ Դա չի տեղավորում նաեւ տրամաբանության մեջ եւ դա պարզապես միջազգային բոլոր կանոններին հակասող բան է, դա բացահայտ ագրեսիա է։ Այս իրադարձություններին Իրանը ինչպես է արձագանքել։ Արձագանքել է ազգային ժողովի, ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության հանձնաժողովի նախագահի մակարդակով, ոչ ավելի բարձր։ Ներողություն, բայց կարծեմ արտգործնախարարի պաշտոնական ներկայացուցիչները եւս Իրանի արձագանքը ընդհանրապես։ Իրանը ընդհանրապես, եթե Զանգեզուրի կամ Մեղրիի միջանցքի մասին խոսելիս լինենք, առաջին անգամ դրան բացասական արձագանք կարելի ասել տվեց Զարիֆը Երևանում այցելության ժամանակ եւ խոսելով Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանների կարմիր գիծ հանդիսանալու խոսքը ներխուժման մասին։ Իսկ ներխուժման մասին առաջին արձագանքը եղավ Իրանի ԱԳՆ խոսնակ Սայիդ Խաթիբզադեից, ով բավականին հավասարակշռված հայտարարություն արեց, կոչ անելով կողմերին լուծել այս խնդիրը խաղաղ բանակցային ճանապարհով առանց որևէ զինված բախման գնալով, ինչը նաև հայկական տեսանկյունից ոչ այդքան պրոհայկական էր, եթե հաշվի առնենք նաև մինչև այս Իրանի ԱԳՆ-ի արտգործնախարարի հայտարարությունները։ Սակայն սա իրանական կողմում, եթե դատելու լինենք որոշակի վերլուծություններից եւ սոցիալական ցանցի այդ քննարկումներից, եղավ այն պատճառով, որ նախ Իրանի արտաքին գերատեսչությունը քաղաքական զբաղված է Վիեննայի բանակցություններով եւ Պաղեստին-իսրայելական հակամարտությամբ, երկրորդը այս լարվածության առաջին օրերին հայկական կողմից հատկապես բավականին իրարամերժ պաշտոնական հայտարարություններ եղան, այսինքն իրանական կողմը լուսաբանելով այս իրավիճակը տվեց պաշտոնական երկու պետությունների դիրքորոշումները, որոնք բավականին իրարամերժ էին, այսինքն թեկուզ Իրանի համար իմ կարծիքը որոշակիորեն անհասկանալի էր, թե ինչ է կատարվում։ Իսկ այսօր արդեն այդ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության այդ մշտական հանձնաժողովի նախագահ Զոլնուրին ավելի կոշտ հայտարարությամբ հանդես եկավ մի քանի շեշտադրումներով, նախ որ միջազգայինորեն ճանաչված սահմանների փոփոխությունը Իրանի համար կարմիր գիծ է եւ Իրանը պահանջեց, կարելի ասել, գրեթե լուծել խաղաղ ճանապարհով, նաև հիշատակեց, որ Իրանի համար անթույլատրելի են Հայաստանի սահմանի փոփոխությունները եւ ցանկացած երրորդ ոչ տարածաշրջանային պետության հայտնվել այս տարածաշրջանում։ Նաև այս համատեքստում նույն Զոլնուրին հիշատակեց իր հայտարարության մեջ Ադրբեջանի կողմից տարածաշրջան բերված ահաբեկիչները
ահաբեկիչների խնդիրը, նշելով, որ ցանկացած ոտնձգություն Իրանի եւ միջազգայինորեն ճանաչված սահմանների հանդեպ Իրանի կողմից կարժանանան բավականին կոշտ արձագանքի։ Սա կարելի է բնութագրել երկու կոնտեքստից։ Նախ սա մեսիջ էր եւ Ադրբեջանական Հանրապետությանը եւ Թուրքիային եւ նաեւ Ռուսաստանին իմ կարծիքով, քանի որ հարցազրույցը տրվել էր Սպուտնիկ լրատվական ծառայության։ Ռուսաստանը նրանք համարում են ոչ տարածաշրջանային, համարում են Կովկասում ամենամեծ ազդեցություն ունեցող երկիր, սակայն կարելի է բնութագրել, որ բազայի ռուսական հիմնումը Սյունիքի տարածքում կարող է որոշակիորեն իրանական շահերին չակասել, քանի որ իրենք ներկայություն չեն ունենալու։ Սակայն մյուս կողմից իրենք հիշում են, որ այդ Արցախյան հակամարտության ժամանակ այս ռուսական զորքերի հետ միաժամանակ որոշակի փոքր թուրքական կոնտինգենտ ներգրավվեց տարածաշրջանում։ Սա իրանական դաշտում դեռևս անհասկանալի այդ ներկայությունը արտատարածաշրջանային ուժերի ինչ է լինելու, բայց իրենք հիմնականում այդ արտատարածաշրջանային ուժերը ասելիս հասկանում են իսրայելական ներկայությունը, որը մեզ չի սպառնում, այսպես ասած։ Մեզ չի սպառնում, սակայն Զոլնուրի հայտարարությունում կար իշատակություն եւ ըստակ մեսիջ Ադրբեջանին չօգտագործել որևէ կերպ Արցախից ադրբեջանական վերահսկողության անցած տարածքները եւ ահաբեկչական գործողությունների կամ ահաբեկիչների միջոցով որևէ գործողության եւ իսրայելական կամ այլ պետությունների ներկայության համար։ Լիբանանի տարածքից Իսրայելի ուղղությամբ 6 հրթիռ է արձակվել, որոնք չեն հասել նպատակակետին։ Ի պատասխան Իսրայելի պաշտպանության բանակի հրետանին խոցել է կրակի աղբյուրները, ինչպես նաև երկինք է բարձրացրել կործանիչներ եւ անօդաչու թռչող սարքեր, որոնք ներխուժել են Լիբանանի տարածք եւ թռիչք կատարել հարավային շրջանների վրայով։ Օդային տագնապի ազդանշաններն աշխատել են Իսրայելի հյուսիսային Միսգավ անբնակավայրում, որը գտնվում է Լիբանանի հետ սահմանից ոչ հեռու։ Համաձայն տեղի լրատվամիջոցների հրթիռներն արձակել են այդ երկրում տեղակայված պաղեստինյան շարժումների անդամները։ Լիբանանում ՄԱԿ-ի խաղաղապահները կոչ են արել Իսրայելին դադարեցնել կրակը եւ ուժեղացրել են պարեկությունն Իսրայել-Լիբանան սահմանին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն էլ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ հեռախոսազրույցում կոչ է արել ներդնել բոլոր ջանքերը խաղաղ բնակիչների պաշտպանության համար եւ կրկին աջակցություն հայտնել Իսրայելի ինքնապաշտպանության իրավունքին։ Աշխարհում համավարակի սկզբից մինչ օրս COVID-19 հայտնաբերվել ավելի քան 164 միլիոն մարդու մոտ, ապաքինվել է 143 միլիոն հիվանդ, մահացել ավելի քան 3 միլիոն 404 հազարը։ Ակտիվ վարակագիր է համարվում 17 միլիոն մարդ, հիվանդացության մակարդակով առաջատարը մնում է Միացյալ Նահանգները 33 միլիոն դեպք, այնուհետև հաջորդում են Հնդկաստանը եւ Բրազիլիան համապատասխանաբար 25 եւ 15 միլիոն դեպքով, օրական մահացության ցուցանիշներով էլ առաջատարը Հնդկաստանն է, այստեղ վերջին մեկ օրում գրանցվել է մահվան 4329 դեպք, ինչը ռեկորդային է համավարակի սկզբից ի վեր։ Իսկ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 212-ով, հասնելով 221139-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 13 դեպք։ Արձանագրվել է նաև մահվան 4 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդությունների պատճառով։ Այսպիսով, կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 4346-ի, ևս 1064 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 323-ով եւ հասել 209,222-ի։ Ոստիկանությունից հայտնում են, որ մայիսի 17-ին Մոսկվա-Երևան չվերթով Երևան ժամանած Երևանի նախկին քաղաքապետ, տրանսպորտի եւ կապի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանը ժամանումից անմիջապես հետո հանձնվել է ազգային անվտանգության ծառայությանը։ Բեգլարյանը կալանավորվել է։ Հիշեցնենք, որ ազգային անվտանգության ծառայությունը Գագիկ Բեգլարյանի նկատմամբ հետախուզում էր հայտարարել 2020-ի մարտին նա մեղադրվում է պետությանը պատկանող առանձնապես խոշոր չափերով ավելի քան 230 միլիոն դրամ արժողությամբ անշարժ գույքը հափշտակելու համար։ Խոսքը մայրաքաղաքի Թամանյան փողոցում գործող մանկապարտեզի մասին է։ Հայաստանի քրիստոնյա-դեմոկրատական միություն կուսակցության ղեկավար Հայաստանի Հանրապետության երրորդ վարչապետ Խոսրով Հարությունյանը մայիսի 17-ի երեկոյան բերման է ենթարկվել ոստիկանություն, այս մասին հայտնել են ոստիկանության լրատվության վարչությունից, տեղեկացնելով, որ Խոսրով Հարությունյանն ու ևս մեկ անձ ազատության հրապարակից բերման են ենթարկվել ծեծի կասկածանքով, պարզվում են հանգամանքները նյութեր են նախապատրաստվում, հայտնել են ոստիկանությունից։ Հորիզոնում այժմին այսքանն էր, մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։